Անուրի Խանյան չէ կարծում, որ ճիշտը չմասնակցելն էր, որ հետո էլ այդպիսի արդարացումների անհրաժեշտություն չառաջանար։ Դուք չգիտեիք ում հետ գործում եք։ Ճիշտը դիրքորոշում հայտնելն էր, եթե որևէ մեկը կասկածում է, որ ես կարող եմ ինձ թույլ տալ, նույնիսկ մթագնաց գիտակցության ժամանակ փորձել քվեարկել Գալուստ Սահակյանի օգտին, ապա վստահ եղեք, որ ֆիզիկապես ենթագիտակցաբար նույնիսկ չէի կարողանա դա անել։ Բայց կրկնում եմ, որևէ մեկի մոտ արդարանալու խնդիր չունեմ, որևէ մեկին որևէ ապացուցելու բան չունեմ, թող մտածեն նրանք, ովքեր փորձում են ուղղորդել հանրության գիտակցությունը։ Հետևյալի մասին, 7 հանրապետական խմբակցության պատգամավորներից բաղկացած թիմն է բացել, մշակել եւ հաշվարկել քվեաթերթիկները, դրանից բխող հանրության համար եզրակացությունը։ Այդ ամենը իմանալով ճիշտ չէր չմասնակցելը, որովհետեւ գիտեք, որ հանրապետականներն են հաշվել, եւ չմասնակցելը նույնպես դիրքորոշման արդարացում է։ Միգուցե ճիշտ չէր, բայց ես ընդամենը մեր խմբակցության 36 պատգամավորներից մեկն եմ եւ խմբակցությունը ունեցել է որոշում ազատ թողնելու քվեարկությունը։ Ինչ անվավերները հնարավոր է անվավերները շատ են եղել։ Ես չգիտեմ, հարցը պետք է ընդունեք, որ հանրապետականները կեղծել են քվեարկությունը Երևանում։ Հարցը պետք է ուղղել իրենց։ Դերեն բարձր չեն ընդունում։ Նման նկատի ունենալով Երևանում։ Եկեք դուրս գանք, էլ է։ Գերիշները մի փոքր Անկեղծ ասած ունեմ լավ հարց եք տալիս, բայց նորից եմ կրկնում, ես անձամբ որևէ մեկի որևէ ապացուցելու բան չունեմ։ Եթե ինչ-որ մի հիվանդագին գիտակցության մեջ որևէ մեկի կարող էր անցնել միտք, թույլ տալ կարող էին իրենց, որ ես կարող եք քվեարկեմ Գալուստ Սահակյանի օգտին, ուրեմն թող մտածեն։ Շատ-շատերը մտածում են շատ տարբեր բաներ։ Ստիվեն Սպիլբերգն էլ նկարահանում է ֆիլմեր, թե ինչպես են այլ մոլորակային կենդանիները հոշոտում քաղաքացիական օթանավերը։ Հետո ինչ, եթե գումար են վաստակում դրանով, մարդիկ էլ մեր մասին ինչ-որ բաներ հնարելով գումար են վաստակում։ Եթե Բաբրացյանը չինքնա առաջադրվեր ՀՀԿ-ն այդ ժամանակ, ևս կմասնակցեր քվեարկությանը։ Ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, անկեղծ ասած ձեր հարցը շատ տեղին է եւ շատ ճիշտ է։ Ես դժվարանում եմ պատասխանել։